Միայն կամավոր ու միայն ռիսկի խմբերի համար պետությունը նախատեսում է COVID-19-ի դեմ պատվաստել 300 000 մարդու։ Ռիսկի խմբում հենց այսքան մարդ է նշված, նրանց կպատվաստեն երկու փուլով։ COVID-19-ի դեմ պատվաստումների առաջին փուլի ռիսկի խմբերը՝ տարեց անձան սոցիալական պաշտպանության հաստատությունների բնակիչներ եւ աշխատակիցներ, այլ սոցիալական պաշտպանության հաստատությունների աշխատակիցներ, բուժ աշխատողներ, 65 տարեկան եւ բարձր տարեկի անձին սկսած 80 տարեկան եւ բարձր տարեկի անձանցից, 16-ից 64 տարեկան քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք։ COVID-19-ի դեմ պատվաստումների երկրորդ փուլի ռիսկի խմբերը՝ դասախոսներ, ուսուցիչներ, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներ, զինծառայողներ, արդարադատության ոլորտի աշխատակիցներ, հանրային տրանսպորտի ոլորտի աշխատակիցներ, պետական ծառայողներ։ Պատվաստումները կսկսվեն գարնանը, բայց թե երբ կավարտվեն ու քանի մարդ կպատվաստվի հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման կենտրոնի տնօրենը չի կարող ասել։ Տարբեր գործոններից է կախված։ Գայանե Սահակյանը շեշտում է, նախ աշխարհում պատվաստանյութերը քիչ են եւ հետո բոլորը չէ որ ուզում են պատվաստվել։ Խոսել որ 100%-ով մենք ռիսկի խմբերին կարող ենք ապահովել, ապահովելը պատվաստանյութով կարող ենք ապահովել, բայց արդյոք կարողանանք 100%-ով նույնիսկ զարգացած երկրներ այդպիսի 100% ճշմարտությամբ չեն կարող այս պահին խոսել։ Այս պահին երկրում 1000 մարդու համար պատվաստանյութ կա, նրանց կպատվաստեն հիվանդությունների վերահսկման կենտրոնում։ Հետագայում COVID-ի դեմ պատվաստում կանեն բոլոր այն կենտրոնները, որտեղ իրականացվում են նաև պլանային պատվաստումներ։ Պատվաստումները կլինեն կամավոր, հետևաբար պետությունը հնարավոր բացասական հետևանքների համար պատասխանատվություն չի կրի։ Դուք գնում եք բուժ հաստատություն, բուժօգնություն ստանալու համար։ Ձեզ որևէ մեկը պարտադրում է դրա համար։ Ո՞վ պետք է արդեն ֆինանսական պարտավորություն կրի։ Գայանե Սահակյանի խոսքով պատվաստումից հետո մարդիկ կստանան վկայական, որը կարող են ներկայացնել այլ երկրներ գնալիս։ Բայց այդ վկայականների հարցում աշխարհում միասնական մոտեցում չկա։ Յուրաքանչյուր երկիր իր համար մշակում է պատվաստման վկայական կամ քարտ։ Օրինակ Վրաստանի դեպքում հաստատված 4 պատվաստանյութ կա, որոնք դեռ Հայաստանում չկան։ COVAX Facility-ի հետ մենք համագործակցում ենք եւ այդ նախաձեռնության շրջանակներում միայն ԱՀԿ-ի կողմից ընդունված կիրառման թույլտվություն ունեցող պատվաստանյութեր են լինելու, այնպես որ այդ պատվաստանյութերը, եթե երկրում լինեն, արդեն տվյալ պատվաստանյութերով պատվաստվելուց հետո ստացած վկայականը ընդունելի կլինի բոլոր երկրների կողմից։ Գայանե Սահակյանի խոսքով պետությունը նախատեսում է միջև տարեվերջ ավարտել պատվաստումների առաջին փուլը։ Նախնական հաշվարկով պատվաստումների երկու փուլի ընթացքում 300 000 հոգու համար կծախսվի $6 միլիոն։ Արփյու Մուրադյան, Արամ Գրիգորյան, ԺԱՄ լրատվական։